չեմ հավատում, որ Նիկոլը գնալու է ազնիվ ընտրությունների։ Ես չեմ հավատում։ Ու դա ինքը բազմաթիվ անգամ ապացուցել, այս իր վերջին քայլերով։ Այսինքն այն, որ ինքը որոշ դեպքերում ասում է մենք չենք կեղծել, թեպետ մենք գիտենք, հա, որ մենակ կեղծելը չի ու կեղծելն էլ չգիտենք որքանով է կեղծել, հազար տեսակ բաներ կա, սկսած ասենք սպիտակ ընտրակաշառքներից, այդ մարզպետարաններով եւ այլններով, հա, մարդկանց հարցերը տարբեր ձևի լուծելով, շարունակելով տասովշիկներից, ի դեպ են նույն տասովշիկներից, որոնք տասնյակ տարիների տասովկիկի փորձ ունեն եւ ուղղակի ամեն անգամ տասովկ են անում համապատասխան մարդկանց համար, բիզնես էլիտաներից, որոնք գիտեք, որ համագործակցում են, հա, թեպետ այդ բիզնեսը կերտել եւ հարստացել են այդ մարդիկ նախորդ իշխանությունների տարբեր տարիներին, բայց հետո շատ հեշտ տեղավորվել են Նիկոլի տակ, որովհետեւ իրանց տենց ավելի հարմար է։ Ճնշումներով ընդդիմադիրների հանդեպ, մենակ տեսնում եք, հա, ինչքան կալանավորված Շատ լավ Հայաստան դաշինքը ձևակերպել էր սա դեր դիմել։ Այն անգամ Աննան Մկրտչյան լավ ասեց։ Հայաստան դաշինքը, որը խմբակցություն դառավ, սա դեր դիմել։ Այս քո ասած այդ սաղ կեղծիքները ավելի լավ ներկայացնելով։ Դա իրանք են ամենալավը ասել։